մարդկության պատմությունը, եթե պատմագրությունը մենք սկսում ենք կարդալ, դա առաջի հերթին պատերազմների պատմությունն է, որքան էլ դա ցավալի լինի, պատերազմը լինելու է այնքան ժամանակ, քանի կա մարդկությունը ու քանի դու ապրում ես, դու միշտ պետք է պատրաստ լինես պատերազմի, ու հիմա էլ թեկուզ պարտություն են գրել, խոսվում է խաղաղության մասին, բայց պատմությունը ցույց է տալիս, որ պատերազմի դու միշտ պետք է պատրաստ լինես, անկախ նրանից պարտվել ես, չես պարտվել, հաղթել ես, պատերազմ եղել է, կա ու միշտ լինելու է։ Ընտանեկան գործը այգեգործությունն է ու զբաղվում ենք հողագործությամբ հիմնականում։ Երբ գարունը բացվում է, մեր մոտ գյուղատնտեսական աշխատանքների ժամանակահատվածը սկսում է, հիմնականում չեմ մնում Երևանում, տեղափոխվում եմ այնտեղ այգի, մասնակցում եմ այդ գրեթե բոլոր գյուղատնտեսական աշխատանքներին, ինչ իրականացվում է այնտեղ։ Հողի հետ աշխատանքը շատ յուրահատուկ բան է, ինքը քեզ առողջացնում է, հոգեպես ինքը քեզ կազդուրում է, ինքը անթատ ձգում է քեզ, ինչ չես կարող իրանից շատ հեռու գնաս այդ բնության հետ առանջվելը երևի լավագույն բժիշկն է աշխարհում։ Պատերազմի մասին պատկերացումներս լրիվ այլ են, մինչև բուն պատերազմում հայտնվելը։ Շատ են գնում տարբեր միջոցառումների, Արցախյան առաջի պատերազմի մասնակիցների տարբեր միջոցառումների, նրանց մասին բաներ են կարդում, ու չգիտեմ, մի քիչ այլ ձև ենք պատկերացնում, մի քիչ ավելի ռոմանտիկ ենք պատկերացնում այդ ամեն ինչը, պատկերացնում ենք, որ պատերազմի դաշտը միայն քաջագործություններ գործելու, հերոսանալու տեղ է, չգիտեմ, մի քիչ շատ իդեալական ենք պատկերացնում։ Մեր պարապմունքները սկսվեցին 2014 թվականից, երբ մեր հրամանատարը մի քանի ընկերների հետ մեկնեցին Սիրիա և մասնակցեցին հայաբնակ քեսապի ազատագրմանը նույն այդ թուրքական տերրորիստական ուժերից։ Երբ տղաները վերադարձան Հայաստան, արդեն պարզ էր, որ տարածաշրջանում իրավիճակ է փոխվում ու այդ պատերազմը գալու է նաև Արցախ։ Մեր հրամանատարը առաջարկեց, որ դեղը ժամանակ զուր տավակ ընկեր, որպես առաջարկեց, ասես տղեք, մեկա լինելու է, եկեք մարզվենք, պատրաստ լինենք, ու սկզբում թաքուն երեկոյան ժամերին հավաքվում էինք ինչ-որ անմարտաբնակ վայրերում, գաղտնի մեր մարզումներն ենք կազմակերպում, բոլորի աչքից հեռու մթության կողի տակ, մինչև որ եղավ 2016 թվականի ապրիլյան քարորիա պատերազմը։ Քարորիայի ժամանակ արդեն երբ այդ խանդավառությունը, այդ կամավորականների դեպի ռազմաճակատ մեկնելը կար, բոլորիս մեր ջոկատը տարբերվում էր նրանով, որ գնում էր պատրաստված կազմով, թեև քիչ են 20-30 հոգի ենք այդ ժամանակ, բայց բոլորս պատրաստվել ենք իրար հետ, ահագին զորավարժություններ ենք կազմակերպել, մենք մեր ուժերով մասնակցել ենք, բոլորս հասկանում ենք իրար, ու երբ հասանք Արցախ, եւս մեկ անգամ համոզվեցինք մեր բռնածուղու ճշմարիտ լինելու մեջ, եւ արդեն 16 թվականից հետո մեր մարզումները ավելի մասայական դարձրեցինք, արդեն կամավորներ ենք ներգրավում, մարզում ենք, նաեւ կռվից առաջ էլ վերջում մեր խումբը մարզումների Մենուայի եւ Քերու հետ հավաքեցինք, հատկապես այդ Թուլիսյան դեպքերից հետո հասկանում ենք, որ կռիվը մոտ է, ու փորձեցինք արագացնել գործընթացը, հնարավորինս շատ մարդ մարզել, ու օգոստոս ամիսներ նոր խումբ հավաքեցինք եւ ինտենսիվ մարզումներ ենք կազմակերպում։ Հրամանատարական դասերին առաջի բանը, որ ասում էր, երբ հանձնարարությունն եք, ստանում եք ձեր հանձնարարությունը, տալիս եք ձեր հարցերը, լիովին հստակեցնում եք ձեր հանձնարարությունը, հետո նոր անցնում եք կատարմանը։ Դազորը երբ էթում է խմբի դեմից, իրա խնդիրն է միշտ խմբի հետ կապ պահել, ինքը ինչ անում, էթում ստուգում է, խմբին կանչում է,
Կաղատեղանքը դու չես նկատի, հրամանատարը որևէ բանը նկատի, քեզ հրամանատարը ասում է կանգնի, կամ ընդե հետևից ինչ-որ վտանգավոր սեկտոր կա, շարժ են նկատի դու։ Բնականաբար կռվից հետո մենք ավելի ակտիվացրեցինք մեր մարզումները, ու մեծ ընտիգրան աշխարհազորային գնդի հիմքի վրա ստեղծեցինք ուսումնական կենտրոն, ավելի ինլայնելով, մեծացնելով ծավալը, որովհետև աշխարհազորի հարցում մենք մեծ խնդիր ունենք։ Զինվորը բարոյա լքվում է, զինվորը փախտում է այն ժամանակ, երբ չի տիրապետում իր շուրջը կատարվող իրավիճակին, երբ նրա շուրջ տեղի ունեցող պայթյունները, չգիտեմ, արտական գործողությունների բնույթը նրան խորթ են։ Եթե մարդը հասկանում է իրավիճակը, բնականաբար խուճապի ավելի քիչ է հակված մատնվել, քան այն դեպքում, երբ այդ մարդուն լրիվ անծանոթ միջավայր ես բերում ու հասկանում է, որ իր շուրջ կատարվողի վրա ինքը չի կարող ազդեցություն ունենա։ Պատերազմն էլ, եթե տիրապետում ես պրոֆեսիային, արեստավարժ ես քո գործում, բնականաբար քո հաջողության հասնելու, քո ողջ մնալու շանսերը մի քանի անգամ ավելի բարձրանում են։ Եթե, ասենք, բանկերի դեպքում դու շատ փող ես աշխատում, պատերազմի դեպքում դու հաջողությամբ կատարում ես քո հանձնարարությունն ու ողջ ես մնում, լինելով պրոֆեսիոնալ։ Սեպտեմբերի 27-ի առավոտյան պատրաստվում էի բերքահավաքի, այդ օրը մեր խաղողի բերքահավաքի առաջին օրն էր, աշխատողները եկել էին ու պատրաստվում էին գնանք այգի բերքահավաքելու, կոշիկներս էի հագնում, այդ պահին քեռին զանգեց, քեռին մեր հրամանատարն էր, մեր ջոկատի հրամանատարն էր, առավոտյան ժամը 7-ներ, 7:30-ը չեմ հիշում ճիշտ որ ժամներ, բայց այդ ժամին զանգը իմ համար պարզ էր, որ քեռին այդ ժամին մի դեպքում ա զանգում, երբ թե սկսելա պատերազմ, վերցրեցի, ասեց սկսելա, ասեցի լավ, հավաքվում ենք, գանք, տենց ուսապարկս հավաքեցի ու դեպի Երևան ճանապարհ ընկա։ Սեպտեմբերի 27-ին մեզ չհաջողվեց մեկնել ռազմաճակատ, այդ օրը չկարողացանք զենք ստանալ ու սեպտեմբերի 28-ին մեկնեցինք, եկել էր զենք ստանալու հերթը ու ես մինչև այս պատերազմը մեր պատրաստությունների ժամանակ մարզումների ես հիմնականում պատրաստվում էի որպես սակրավորի ու երբ գալիս է ցուցակը, թե ովին զենք պետք է ստանա, իմ զենքը բաժին է ընկնում գնդացիրը, բայց դե սակրավոր նուր, գնդացրորդ նուր ու ես բանակում է չէի ծառայել, ինձ սովորել է մեր մարզումների ժամանակ էի սովորել ու գնդացրին բացարձակ չէի տիրապետում, երբ արկղից հանեցին գնդացիրը տվեցին ինձ, զարմացած հիմա կռվի դաշտ են գնում, ձեռքս տվել են մի զենք, որը նույնիսկ քանդելը չգիտեմ, դիսկավորելը չգիտեմ ոնց է լինում, չխառնվեցի իրար, բացեցի YouTube-ը ու արդեն գիշերվա 4-ներ, 5-ներ սկսել էր լուսանալ, YouTube-ով նայում էի, փորձում էի տղեկից մեկնել ֆանարիկներ միացրել, փորձում էի այդ քանդել հավաքելը սովորել, երբ մի հատ անծանոթ մարդ մոտեցավ, ասեց, ախպեր, այդ ինչ ես անում, ասի, դե պուլիմյոտ են տվել, ուզում եմ քանդել հավաքելը գոնե իմանամ, կռիվ էթալուց, ասեց, ես պայստազորի սպայեմ, բեր արագ սովորեցնեմ քեզ, ու արագ-արագ սկսեց բացատրել, ասեցի, սենց որ ես գիշերով բացատրում ես, ես հաստատ մոռանալու եմ, կլինի հեռախոսով մի հատ էլ զապիս անեմ, նկարեմ այդ պահը, թե դու ինչ ես ցույց տալիս, ասեց, հա իհարկե, թե պետք է նկարի, ու տենց ծնվեց այդ մեր պատերազմ մեթալու առաջի վիդեոն, ով գնդացրին չէր տիրապետում ու այդ երկու րոպե անոց վիդեոյով ու մեր տղաների շատերը նույնիսկ ծառայության ժամանակ ծառայել էին, բայց չէին առաջվում այդ գնդացրի հետ, երբ գալիս ասում էին քանդել հավաքել չգիտենք, այդ վիդեոն ենք միացնում, արագ-արագ այդ վիդեոով ենք սովորում։
սկզբից երբ հասանք Արցախ, մեզ տեղակայեցին Ասկերանի գնդում, դրանից հետո արդեն պետք է բաշխեին ռազմաճակատի որևէ հատվածում, սկզբից նախատեսված էր, որ մեր վաշտը պետք է մեկնի Հադրուտ, հետո այդ ընթացքում մինչև մենք կշարժվենք դեպի Մադաղիսի եղնիկների ուղությամբ հյուսիսում վիճակը վատացավ ու առանց մեզ ասելու մենք գիտենք բոլորս Հադրուտ են գնում։ Երբ դուրս ցատկեցինք վերնատարներից, ասացին վահե 1, վահե 2 կամուրջները պետքա պաշտպանեք, հակառակորդը այս հատվածում ճակատը ճեղքել է եւ այս այդ երկու կամուրջները ստրատեգիական նշանակություն ունեն տվյալ հատվածի թիկունքը ապահովելու համար, ու մեր վաշտը պետքա այդ երկու կամուրջները պաշտպաներ դիվերսիոն հարձակումներից, բաժանվեցինք երկու մասի եւ տեղակայվեցինք այդտեղ։ Հետո հրաման եկավ, որ պետք է պայթեցվի այդ կամուրջը ու հետ նահանջենք։ Ընդհանուր այդ օրը մեր պաշտպանական շրջանն էլ նահանջում, քանի որ Մատաղիսի նահանջից հետո թևը բացվել էր, պահող զորք չկար։ Հետո Արցախի նախագահն եկավ, տեղի հրամանատարության հետ որոշվեց, որ չէ, մեկամնում ենք կռվենք ու մեր վաշտն էլ այդ գլխավոր այդ պահինը տեղեկաց միավորներից մեկն էր, որ իրավիճակ փոխեց, հնարավոր է, եթե մենք չլինենք այդ պահին այդտեղ, պատմությունը լրիվ այդ ուղությամբ լրիվ այլ ընթացք ունենար, ու տենց որոշեցինք, որ անկախ ամեն ինչից պետք է մնանք ու կրվենք ու պահենք, ինչ լինում է լինի, մենուանտեղ մի հատ լավ խոսք ասեց, ասեց, ինչ ուզում է թող լինի, մնում ենք ու կրվենք, վերջ, էլ նահանջելու բան չկա, էլի, տարբերակ չկա, մնացինք, պահեցինք այդ դիրքերը, ու դրանից 3 օր հետո, արդեն ամսի 2 օր հետո, ամսի 5-ին գնացինք գրոհի Արեգասարը հետ վերցնելու, որը տվյալ հատվածում ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունք էր։ Այդ գրոհին մասնակցելուց հետո մեր վաշտը տեղակայվեց եղնիկների հրամանատարական կետում ու արդեն կատարում ենք հիմնականում հրամանատարության կարևոր հանձնարարականները, մինչև արդեն հոկտեմբերի 19-ին, երբ ինքնաթիռի հարվածից վիրավորվեցին, ինձ բերեցին Երևան, դրանից հետո մեր վաշտի տղաները, հետո երբ վիճակը Շուշիի քարինտակի ուղությամբ լարվեց, մեր վաշտից 10 հոգի հրամանատարի քերու ղեկավարությամբ մեկնեցին քարինտակ, Շուշի այդ քարինտակի ինքնապաշտպանությանը մասնակցեցին, հետո Շուշիի Շոշկյուղի համար այդ մարտերին։ Մահվանը առաջի անգամ սենց դեմարտեմ երես-երես հանդիպեցինք հոկտեմբերի 5-ին, երբ պետքա գնայինք գրոհի, երբ հասանք մեր այդ առաջի մարտական դիրքը, որտեղից այնքան արդեն հակառակորդն էր, այդ մարտական դիրքը անցնելուց հետո ճանապարհի երկայնքով հարյուրավոր մարմիններ էր թշնամու լցված ու այդ մեր գրոհի գնալու ճանապարհը շատ խորհրդավոր էր, քայլում էինք հակառակորդի մարմինների կողքով, սենց մի քիչ խոնավ ու անձրևոտ օր էր, մշուշ էր ու պատկերացրեք անտառի մեջ նեղ ճանապարհ գնում, երկու կողմը ծառեր ու մի քանի մետր այն կողմ բան չի երևում, ու այդ հատվածն անցանք, շարունակեցինք մեր ճանապարհը ու հասանք արդեն հակառակորդի թիկունքում էինք, հասանք այդ գագաթը, որը պետքա գրոհենք, մեր խումբը բաժանվեց հիմնական այդ գրոհխմբից, մենք պետքա ապահովենք գրոհխմբի թիկունքը, որպեսզի հակառակորդին թալիշից օգնություն չգար, ու մեր խումբը Մենուայի հրամանատարությամբ գնաց իր տեղակայման վայրը, որը կտրենք ճանապարհը։ Երբ հասանք այդ տեղակայման վայրը, Մենուան սկսեց դիրքավորել մեզ, սկսեց դիրքավորել ճանապարհի աջ կողմում մեր 4 հոգուն դիրքավորեց, ես լինելով գնդացրորդը ամենահետևի մասում դիրքավորվեցի, որ կրակի ամենամեծ հատվածը, մեծ հատված ունենամ կրակի տեսադաշտ, ու
չենք սպասում, որ հակառակորդը կհայտնվի մեր թիկունքում, որովհետև մեզանից մի քանի 100 մետր վերև մեր գրոհ խումբներ, որ պետք է բարձրանար լեռան գագաթը ու վերացներ հակառակորդի դիրքերը վերցներ։ Ու այդ պահին մենուան մի քանի մետր ընկում էր կանգնած ինձանից, երբ ասաց, իսկ հիմա պտտվում ու խփում ենք սրանց։ Մոտս անհասկանալի զգացողություն եղավ, ոնց, բայց մերոնք են էլի, խիպտի մենք մերոնց խփենք, ու արագ հայացքս թեքեցի, տեսնեմ մեր հետևում կանգնած է, շարքով կանգնած է թշնամին ու ժպտում են, նրանք չեն հասկացել, որ հայեր ենք, այդ առաջ իրենց առավել մոտիկ ես ու Մենուանն էին կանգնած, երկուսիս հակնել մեր բանակի համազգեստը չէր, դևկոն համազգեստեր, որը նաև իրենց հատուկ նշանակության ստորաբաժանումներն էին հագնում ու երևի նրանք պատկերացրել են, որ իրենցից ենք ու տենց իրենց սպեսնազին տեսնելուց տենց շատ էին ուրախացել, բայց այդ իրանց ուրախությունը երկար չտևեց, Մենուան արագ պտտվեց ու կրակայր դարձակեց իրանց վրա, նենց մի 2-3 մետր ընկում շարքով կանգնած ու տեղից սկսվեց հրաձգությունը, մեր 12 օկանոց խումբը ու նրանց այդ վաշտը, ես մինչև պատերազմը միշտ վախենում էի, որ երբ կրակելու պահը գա, խառնվելու եմ իրար ու զենքի ապահովիչը չկարանամ բացեմ ու այդ գրոհի մեկնելուց առաջ զենքիս ապահովիչը բաց էի թողել, բայց չէի լիցքավոր է անվտանգության համար ու տենց գնդացիրս դրած էր դեմս, արագ լիցքավորեցի ու հետ պտտացրեցի, սկսեցի կրակել վրաները, այդ ամեն ինչը շատ արագ էր տեղի ունենում ու որ պետքա փոխեի լենտը, երբ այդ մի քիչ ծուխը քչացավ, մեր տղեկի գոռոցը լսեցի, որ Մենուան ու Միրոն զոհվել են, տղեկը էլ չկան ու արտակի ձայնը, որ վիրավոր էր, ոտքից վիրավոր էր ու ասում էր օգնեք, օգնեք, երբ թեքվեցի ու տեսա, որ Մենուան ընկած է ու տղեկը գոռում են զոհվելա, զոհվելա, Մենուան ու Միրոն զոհվել են, մեր Անդոյին ասում է, Անդո մի հատ է ստուգի, կարողա վիրավոր է, Անդոն ասում է, չէ ախպեր, զոհվելա, չէ զոհվելա, ու մի քանի անգամ այդ դիալոգը մի քանի անգամ կրկնվեց, նորից ստուգի, Անդոն չէ զոհվելա, չէ զոհվելա, ու այդ պահին հասկանում ես, որ էլ չես կարա ոչինչով օգնես ընկերոջդ ու միակ բանը, որ կարաս անես, դա իր վրեժը լուծելն է ու ոնց որ ասած դրա համար ստեղծվել են ամենաիդեալական պահը, մի քանի մետր այն կողմ այն թշնամին, ով սպանել ընկերոջդ ու քո ձեռքը գնդացիր, որով կարաս այդ վրեժը լուծես ու սկսեցի կրակել, առանց նայելու սկսեցի այդ թշնամու շարքերի վրա կրակել, մի պահ արդեն նույնիսկ շատ բան արեցի բարձրացած ընկերներից վրա, արդեն ինքնավստահություն էր, չգիտեմ, արխային ընկնել էր, փորձեցի նաև առաջ գնալ դեպի Մենուայի մոտ, բայց այդ պահին կրակեց, ինչ-որ մի գնդակ կպավ կրծքիս, բայց բախտս բերեց, որ զրահաբաշկոն ունեի, երևի այդ պահն էր, որ որոշ չափով այդ պահին սթափեցրեց այդ կրակոցը, երևի սթափեցնող կրակոց էր, որ կպավ ու հետո արդեն ավելի մտքերը հստակ դառան ու ավելի գիտակցված սկսեցինք գործել, որպեսզի մեր խնդիրը կատարենք ու կարողանանք ողջ մնալ։ Դրանից հետո արդեն պետք է հետ նահանջենք, էլ համբուր չունեինք ու մեր ուժերն էր սպառվել, շատ քիչ էինք ու տենց այդ օրը հետ եկանք զորանոց, երևի ամենատխուր օրերից մեկն էր, ամեն մեկս մի անկյունում լաց էինք լինում, որովհետև մեր ընկերները, որ զոհվել էին, բոլորն էլ շատ հարազատ մարդիկ էին, մեզ իրանց հետ մինչև պատերազմել էինք ընկերություն արել ու շատ ծանր էր այդ զգացողությունը, նաև այդ մարտի ժամանակ մեր ընկերներից մեկը մոլորվել էր, սխալ ուղությամբ էր
նահանջել ու ինքն էլ անհետ կորած էր մի քանի օր հետո նոր գտանք իրեն ու շատ ծանր այդ օրը երևի այդ ծանր զորանոցում այդ մթության մեջ այդ ծանր մթնոլորտը մեկ էլ գիտարի ձայնը ընդհատեց երբ ընդեղ եղած մոբի տղեկից մեկը գիտար ուներ ու մեր տղաներից մեկի հետ սկսեցին այդ գիտարով երգել ու արցունքները այդ գիտարի լարերի հետ սենց ավտոմատ սկսեցին հոսել այդ Վաղկոտը չի կարա կանգնի, իրա դեմը կանգնի դեմ դիմաց թշնամուն, առանց տատանվելու, առանց վախենալու ու դեմ դիմաց մի քանի մետրից ուղղակի սկսի կրակել իրանց վրա, այդ վաղկոտինը չի, ու մենակ քաջը կարա տենց հանի, ով չի վախենում ավանից, ու ցավոք մահը սիրում է իրանց, սիրում է տենցները, որ տանում է տենցներին։ Համ շատ լավ է, որ ընկերներիդ հետ ես գնում պատերազմ, համ էլ շատ վատ է, որ ընկերներիդ հետ ես գնում պատերազմ։ Երբ ընկերներիդ հետ ես գնում պատերազմ, շատ ուրախ անցնում, վստահ ես կողինիդ վրա, գիտես քեզ մենակ չի թողի, բայց երբ ձեզնից մեկը զոհվում է, դե պատերազմ է, բնական է մեկը զոհվում է միշտ, հետ էլ շատ ծանր է ստանում, որովհետև ընկերը տա ում հետ կյանք ես ապրել, ում հետ ուրախ օրեր ես ունեցել, դժվարության օրեր ես ունեցել, այդ տեսանկյունից շատ դժվար է ընկերների հետ պատերազմ գնալը, բայց մի բան էլ կա, այդ զգացողությունը առաջի անգամ այդ մատաղիսի նահանջի օրը ապրեցի, երբ պարկել էինք, ուղղակի բոլորը նահանջում էին, բայց մենք մեր ընկերներով որոշել էինք, որ պետք է մնանք, չենք էթում ու վերջ։ Ու ամեն մեկս մյուսին դուխ տալով, հենց մի քիչ է շատ վատ վիճակ էր ելնում, մոտիկ էր ընկնում արկը, մեկը մի հատ տղեկից ինչ-որ մեկը մի հատ վատ հումոր էր անում, որ նորից սկսեինք ծիծաղել ու այդ պահը ծրվում ու տենց անցնում գնում էր։ Երկու օր հետո արդեն բլինդաժում պարկած էինք, երբ այդ ինքնաթիռի ձենը լսվեց, մեր Արթուրը, Լուսա հոգի Արթուրը դուրը բացեց, ներս մտավ, ասեց ինքնաթիռ, կապով ասեցին, որ ինքնաթիռ է մոտենում, ու այդ ինքնաթիռի ձայնը լսեցինք, ու այդ ռումբի ընկնելու ձայնը սկսեց գալ, ես այդ ժամանակ ինձ հասցրեցի մահճակալից ներքև նետել, բայց գետին չասա արդեն այդ ռումբը պայթեց ու մեր բլինդաժը փլուզվեց, սկզբից մի հատ ուժեղ ձեն, հետո էլ բան չէի լսում, ուղղակի մթության մեջ ինչ-որ կայծեր էին թռնում ու դրանց հետո էլ բան չէի զգում, կենթանի եմ, մահացած եմ, ու տենց ուշաթափվել էի, հետո տղաները գտել էին այդ փլատակների տակից, հանել էին հողի տակից։ Ուրան վիրա որ կա։ Ինքնաթիռը որ խփում է բլինդաժին, այս բժիշկները, բուշկետը մոտիկ էր, եկեղեցում էր տեղակայված, բժիշկները բուշկետից ելնում են ու վազելով գալիս են, որ մեզ օգնություն ցույց տան, տղեկից մեկը նկարել էր այդ պահը,
ու որ մեզ արդեն ողջ մնացածներիս հանում են փլատակների տակից, բերում են բուշկետ, սկսում են այդ առաջին բուժօգնությունը ցույց տալ։ Այս հենոն վիրավոր եմ, շոկի մեջ եմ, փորձում եմ ամեն կերպ խոսեցնել, որ հանգարտ չուշաթափվեմ, որ գիտակցությունը ստեղը մնա, նույնց թեմաներից է սկսում խոսալ, որ պարտադիր արձագանքեմ իրան։ Այդպես միշտ բարձր շունչ է, ոսում։ Վրտայիք ձեր վիճակն էլ ալավ։ Դե ես օղի գինի եմ պատրաստում, տարվում այդ թեմային, ասում է, ովշեն բախտավոր ես, սրանից հետո, որ մի կյանքը փրկում եմ, ինչքան գինի օղի քաշում ես, պետքա կեսը իմը լինի։ Ասում եմ լավ, այդ պահին զինվորներից մեկին ասում է, այսի սենց հեշտ, սենց խոստումներ չի տալիս։ Այդ պահին զինվորներից մեկը նկարում է այդ պահը, թե ոնց եմ ես խոստանում, որ սրանից հետո այդ հարստությանս կեսը իրան եմ տալու։ Մեր բաշտի տղաները աշկի ընկան իրենց պատրաստվածությամբ, նաև պատրաստակամությամբ։ Հրամանատարությունը գրեթե խնդիր չկար, որ հրամանատարությունը դներ, մեր բաշտի տղաներն ասեն, չէ, չենք անում, այնտեղ շատ ենք տեսել դեպքերը, որ ասում են, չէ, չենք կարող, որոշ դեպքերում ցանկություն չկար, որոշ դեպքերում քաջությունները չէր բավարարում, բայց այդ առումը մեր վաշտի տղաները անակնկալ էին այդ հատվածում, այսպես ասած սյուրպրիզ էին մատուցում, ով հրամանատարներից ինչ խնդիր դնում էին, մերոնք միշտ ասում էին պատրաստ ենք, ու այդ մեր տղաներից հատկապես Արմանն ու Մենուան էին, որ ցանկացած բանի միշտ առաջինը իրանք լինեին, ամեն ինչը նույնիսկ եթե խնդիր չլիներ հրամանատարությանը, մոտիկանում ասում են, հան խնդիր չկա, որ գնանք լուծենք, ու մինչև պատերազմի վերջել մեր վաշտի տղաները այդ առումը աշկի ընկան։ Ինչքան էլ որ դժվար լինի, ես այս պատերազմի փորձով մի բանում եմ համոզվել, որ հուսահատվել պետք չի, ով համարում է, ով ծգտում է հասնել նպատակին, ինքը հասնում է այդ նպատակին, ու մեր թևերը կախել պետք չի, մտածելով, որ պարտվել ենք, ամեն ինչ վերջացած է, և պարտություններ են լինում, և հաղթանակներ են լինում, ինչպես ճաշակում ենք այդ հաղթանակների քաղցրությունը, այնպես էլ պետք է կարողանանք պատվով այդ դառնությունն էլ ճաշակել, պետք չի հիասթափվել դրանից, թողնել գնալ երկրից, այլ պետք է այդ դասերը քաղենք, ուղենք մեր սխալները, ուղենք մեր մեշկը, կրկին հզորանանք։ Դրա համար պատերազմից հետո մենք չհուսահատվեցինք, չհիասթափվեցինք, մեծ ընտիգրան գնդի հետախուզական վաշտիցին ընկեր կորցրեցինք, բայց այդ մեզ տիպում է ավելի ակտիվ, ավելի քրտնաջան վարժվել, սովորել, սովորեցնել ուրիշներին։ Այդ հետախուզական խումբը գնաց է, շատ լավ պարկել էր, դրոնով է չէր երևում համարյա, բայց ընդամենը մեկը սիլուետից, այս, վերևի գծից, գլուխը հանեց, հերիք էր, որ մենք այդ շարժը 200 մետր ենքոմից նկատեինք։ Դրա համար միշտ դիտարկողը աշխատում է ինձ դիտարկվի, որ ինքը այս ընդհանուր սիլուետի դիտարկելու ընթացքում դուրս չգա։ Իրականում, երբ որ հետ հայաց նայում ենք այս ամեն ինչին, Վազգեն Սարգսյանը մի հատ լավ խոսք ուներ, ասում է, թուրքը նույն թուրքն է, այն նույն թուրքն է, այդ պահին էլ ինքը հետ էլի են ամենավատ 92 թվականին արտասանում այդ տողերը, այն ամենավատ պահին, կրիտիկական պահին, որ Արցախը լինել չլինելու խնդրի առաջ էր, նույն հիմա էլ նույն թուրքը նույն թուրքն է, մենք էլ մենք ենք,
բայց այդ մեր մենքը պետք է կազմակերպված լինի։ Ես իմ աչքով տեսել եմ, երբ այդ մենքը կազմակերպված է ու գիտի ինչ է ուզում, ինքը հաջողության է հասնում։ Դատարկեմ։ Այս մեր անկախության այս 30 տարիների ընթացքում հաճախ մենք հայրենասիրությունը խառնել ենք այլ բաների հետ։ Մենք հայրենասիրություն ասելով հասկացել ենք լրիվ այլ բան, հայրենասիրության անվան տակ թալանել ենք երկիրը, կոռուպցիայով ենք զբաղվել, հայրենասիրության նժդեականության քողի տակ։ Բայց իրականում հայրենասիրությունը շատ հասարակ բան է։ Ամեն մարդ իր տեղում իր գործը առավելագույնս պրոֆեսիոնալ ձևով իրականացնի։ Իմ կարծիքով դրանից ավելի մեծ հայրենասիրություն չկա, երբ բժիշկը իր վիրահատության, իր գործումա պրոֆեսիոնալ, երբ զինվորական իր գործումա պրոֆեսիոնալ։ Իմ կարծիքով ամենահայրենասեր մարդիկ իրենց մասնագիտության մեջ պրոֆեսիոնալներն են, ովքեր ծառայում են իրենց երկրին, իրենց գործով։ Իմ բաժին պատերազմը երևի թե չի ավարտվել։ Իմ բաժին պատերազմը երևի կավարտվի այն ժամանակ, երբ ես դադարեմ շնչել։